Մի բանը լավ է, ինչ վերում ես հետ են վեկալում են։ Սովետի վախտվանը չի։ Ինչ է բումերանգ։ Հաջան։ Շատ հազվադիպ տեղեր են հիմա հետ վերցնում։ Չէ, հա, ես ինչքան տարել եմ հետ են վեկալը։ Հա, ես ճիշտ եմ։ Հասակով մարդ եմ, չէ, հարգված։ Դե որ բան պետք լինի, կտաս ինձ, ես կտանեմ, հետ կտամ։ Ինքին, իսկ ով է գրել այդ բումերանգը։ Արմեն Վարդանյանը։ Այսինքն ինչ, ես եմ գրել։ Պարզում ես։ Հա, չէ լուրջ, ով է գրել։ Արմեն Վարդանյանը։ Լայ, ինչ հետաքրքիր։ Հետո այսօր առաջի օրն է պրեմիերան, հա։ Երկրորդ օրն է։ Այ պրեմիերան եք ա։ Երեք էր։ Հա, այսինքն դու նայել ես, հա։ Հա։ Երեք նայել ես։ Հա։ Հետո ոնց է, հավանեցիր։ Հա։ Մաման գլխավոր դեր է, թե։ Բոլորն է գլխավոր դեր են դեր։ Այդպես է, հա։ Նա բոլորը գլխավոր են։ Լավ, մյուսը եպ է, որ մենք էլ գնանք։ Օգոստոսի 15-ին։ Օգոստոսի 15-ին։ Թանգա տոմսը։ Չգիտեմ։ Որտեղ է, էլի Պարոնյանը։ Հա։ Լավ։ Եվ ավազիշան, դու գնացով լողացի հետ արի, արդեն մաման զագար ընդունած կրնի, չէ, այդ անգամ։ Երևի։ Լավ, այս հատվածն էլ ավարտեցինք, կենտրոնում կհանդիպենք, ստեղ միտեղ գայի արձանն, հա։ Են կոմնո հենա։ Են կոմնո, ասենց, ումա չեմ մանում, լավ, ինչ որ է։ Գայի արձանն, ես էլ հայ ժողովուրդը փողոց անցնում, ենք էլ թեքվում ենք նանս, չէ, նանսոնից թեքվում ենք գայի փողոտա։ Վերջ առաջի մասին։ Բայց ես ինչ հետաքրքիր ասեցի։ Առաջի մասում առաջի մասը ավարտեցինք։ Գնում ենք Սայատնովան, կտրեցինք Աբովյանի վրա ենք մոտեցանք։ Աբովյան թումայն է խաչմելու։ Այո, ընդեղ կինո Մոսկվանը, ես թումայնյանը դեպի գետար Նահումանջյան փողոց։ Ասել Աբովյանն են անցնում ժողովուրդը, ասել Ազնարորի հրապարակը, Աբովյանի փողոցը, դինա էչ գնում ես, ես, հետ է ձվովերջի ընդում։ Ամսի 20-ան… Եա, հաղաքին վերջերը, չէ։ Երկուսին, հա։ Որդեղ։ Ստեղ ենց։ Կինո Մոսկվա։ Հա։ Ինչ կինո էր։ Կարոլի դեմ։ Հա, մուլտը։ Նու կինո են էր արդեն։ Կինո էր դրա կինոն էր նկարը։ Հա։ Ապար ես, ինձ էլ թվում էր կինո ոչ մեկը չի գնում։ Դու դավի չէ։ Քան թատրոն, հա։ Արժը Ուշկինն էլ կտրեցինք, ասել Հիսիսային աստեղից, Ֆիլհարմոնիայի մոտա փոքր դահլիճը, որ մտանք Հանրապետության հրապարակ։ Ես որ տենց շոգ չէ ինձ։ Չէ, մի քիչ չէ լավ։ Թե դուրս է այդքան չեմ եղել։ Չէ, չէ լավ։ Թե չէ լավ։ Ինչքան է հիմա գիտես։ Ասում եմ ասում։ Ինչ ասը։ 34։ Հա, հա։ Ես տենց է մտածում էի։ Բայց 34 չէ, երևի 6 կլինի, գիտես։ Ավելի շուտ։ Ու Ազգեն Սարգսյան փողոց, ստեղ մի րոպե Պարոնյանի մոտ կանգնենք, Ինեսայի միջացնենք,
ժողովրդին զիջենք երկինը խմբեր։ Գնաց ինեսը, մենք էլ շարժվենք։ Ինչոր շատ հանգստ է վերջերը, չէ։ Ես Խորենացի փողոցն է, ժողովրդը Իտալիայի փողոցն է անցնում։ Հիմա գիտեք, ստեղ դժվարագույն խնդիր ունենք, կայանատեղի հարցը։ Ես շատրվաններից եկող ժողովրդն է աշկիս։ Ազգային Սարգսյան փողոց, կենտրոնական բանկ, ու Դեղատան փողոց։ Ես էլ են սրճարանն է, որ ձկան հոտ էր գալու, ներսը։ Հիմա ես Դեղատան փողոցում պետք է սպասեմ, մերոնք մեքենայով գալու են, որ մտնենք Կամար բիզնես կենտրոն։ Այստեղից պետք է մտնենք հետևի մասը։ Ես էլ Դեղատան փողոցը։ Սա մի վաղ արդյուն բանկն էր, շենքը, բայց հիմա չէ, ինչ-որ ուրիշին են տվել։ Դեղատան փողոց, մի խոսքով, ճիշտ եմ, չէ ասում անունը։ Ստեղ են զաժիգալկան, այս կողմից էլ ելք ունի, Էլիտ Պլազա է կոչվում։ Ես մի շենքում էլ էր մի վաղ բանկ, հիմա ինչա չգիտեմ։ Այն մեկը բնակելի շենք է, իսկ ես մեկը, որ ասում էի, ինչ-որ նումիզմատ հիմնարկա մեջը, հետո քնչական վարչություն, ինչ-որ մի բան էլ կար։ Այն մեկը Էկոնոմիկայի նախարարությունն է, հետո չեմ սխալվում։ Սենց, է հետ գնամ, մերոն կեսակը գան, արդեն որ որը է։ Կրծանք գործերը, 6-10%, շատրվանները 6-ին, հապ աստորը միացնում, դեռ միացրոսի։ Take things out of the watch.
Ես անկյունը անընդհատ փոխվեց, վերջը դարավ արջին բանկ։ Իսկ ես մի անկյունը, հիշում եք, ռեստորանա, Կովկասի գերուհին։ Երեկը։ Եկան Փարիզան։ Ajan, Tata. You have David, David in Vide, that's an Indian Ashtarakum. Vide, yes, it's going to be a chance of the person who is you know. Who's in Sarajistan? Here are the այսօր Անահիտան չկա։ Միջալես մերոցից Սալվին այդստեր է, նրանքան որ հանդիպեցին։ Ասմա Անահիտան որ չիրնում, ոնց որ են ֆիլմը չէ, որ ծիտրերում նայում ես կին չկա մեջը, էլ այդ ֆիլմը չես նայում։ Ես տենց եմ նայում, որ Անահիտան չկա, արդեն չեմ նայում հավեսին։ Եվ ոչինչ, լավ է կլինի։ Լավ մնաք։ Ես ու Դավիթ եմ։